ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել մեքենա, անշարժ գույք, բիզնես սկսելու, սեփական տան, վաճառքի և գնելու համար ժամերը և օրերը, մայիս ամսվա համար։ Եվ իհարկե, ովքեր նոր բալիկներ են ունեցել, մենք բոլորս գիտենք, թե որքան կարևոր է մարդու անունը իր ճակատագրի և ապագայի համար։ Այդ իսկ պատճառով կարող եք նաև նայել ժամերը և օրերը, մայիս ամսվա համար, թե երբ կարող եք ձեր բալիկին անվանակոչել։ Ինչպես գիտենք, Լիա լուսինը կլինի մայիսի 5-ին, դա նաև լուսնի խավարումն է լինելու ուրբաթ օրը, և նորալուսինը կլինի մայիսի 19-ին, կրկին ուրբաթ օրը։ Եվ այսպես, այդ ամենը ձեզ ներկայացված է Հայաստանի ժամանակով, եթե մեկ այլ երկրում եք ապրում, ուրեմն հաշվեք տվյալ երկրի ժամանակով։ Որ օրերին և ժամերին կարող եք գնել սեփական տուն։ Շատերս ենք ցանկանում հեշտությամբ վաճառել և գնել սեփական տուն։ Դրա համար հետևեք միայն այս օրերին և ժամերին, որպեսզի ավելի հեշտությամբ և վաճառեք և գնեք։ Եվ այսպես, մայիսի 6-ին ժամը 19:43-ից մինչև մայիսի 7-ը առավոտյան ժամը 04:06։ Մայիսի 11-ին ժամը 09:57-ից մինչև 13:07։ Մայիսի 15-ին ժամը 07:38-ից 1 ամբողջ օր։ Մայիսի 20-ին ժամը 20:00-ից մինչև մայիսի 21-ը ժամը 03:57։ Այսինքն մայիսի 20-ի գիշեր, դա հաշվի առեք։ Մայիսի 22-ին ժամը 03:57-ից մինչև ժամը 09:07։ Մայիսի 29-ին ժամը 10:19-ից մինչև մայիսի 30-ը ժամը 02:59։ Մայիսի 31-ին ժամը 04:30-ից մինչև 12:15։ Մեքենա գնելու համար բարենպաստ ժամերը և օրերը մայիս ամսվա համար։ Կապ չունի, կգնեք հեծանիվ թե մեքենա, այս օրերն ու ժամերը ձեզ համար բարենպաստ է։ Մայիսի 3-ին 04:29-ից մինչև 22:19։ Մայիսի 5-ին 04:07-ից մինչև 20:10։ Մայիսի 7-ին ժամը 18:45-ից մինչև 18:51։ Մայիսի 12-ին ժամը 07:36-ից մինչև մայիսի 13-ը ժամը 04:02։ Մայիսի 14-ին կիրակի օրը 04:01-ից մինչև 8:46։ Առավոտյան մայիսի 22-ին 03:57-ից մինչև 09:07։ Մայիսի 24-ին ժամը 03:56-ից առավոտյան մինչև մայիսի 25-ը 16:24։ Մայիսի 31-ին ժամը 03:54-ից մինչև 12:15։ Նոր բիզնես սկսելու համար որ ժամերը և որ օրերն են բարենպաստ։ Մայիսի 1-ը ժամը 07:25-ից մինչև 9:30։ Մայիսի 6-ին ժամը 5:15-ից մինչև 09:20։ Մայիսի 15-ին ժամը 4:35-ից մինչև 8:48։ Ինչպես ասում են, ով շուտ է արթնանում, նրան ամեն ինչ տրվում է, այնպես որ պետք է սկսեք շուտ։ Եվ իհարկե անշարժ գույք ձեռք բերելու համար լավագույն ժամերն ու օրերն են։ Մայիսի 5-ին ժամը 20:10-ից մինչև մայիսի 6-ը ժամը 04:07։ Մայիսի 25-ին ժամը 16:24-ից մինչև մայիսի 26-ը ժամը 03:55։ Երեխաների անունները որոշելու և երեխային անուն կնքելու համար բարենպաստ ժամերն ու օրերն են։ Մայիսի 3-ը ժամը 4:13-ից առավոտյան շուտ մինչև 19:26։ Մայիսի 7-ին 04:10-ից մինչև 18:51։ Մայիսի 10-ին ժամը 14:42-ից մինչև մայիսի 13-ը ժամը 04:05։ Մայիսի 15-ին ժամը 07:38-ից մինչև մայիսի 16-ը առավոտյան ժամը 04:04։ Մայիսի 17-ին
ժամը 04:03 րոպեից մինչև մայիսի 18-ը առավոտյան 05:52 րոպե։ Մայիսի 21-ին ժամը 04:01-ից մինչև մայիսի 22-ը ժամը 09:07 րոպե։ Մայիսի 24-ին ժամը 13:36 րոպեից մինչև մայիսի 25-ը ժամը 13:36 րոպե։ Մայիսի 30-ին եւ 31-ին միայն կես գիշերին է։ Եթե ձեր բալիկը ծնվի մայիսի 30-ին, կարող եք անուն կնքել։ Ժամը 2:59 րոպեից մինչև 03:58 րոպե։ Մայիսի 31-ին ժամը 03:58 րոպեից մինչև մայիսի նույն օրը, մայիսի 31-ը կես գիշերին 04:30 րոպե։ Այսքանը սիրելիներս։ Հուսով եմ կօգտվեք այս ժամերից և կբարելավեք ձեր կյանքը։